Մայիսի վերջին կներկայացվի նոր սահմանադրության տարբերակի առաջին 3 գլուխը։ Բացի դրանից սահմանադրական բարեփոխումների հանձնաժողովում մյուս բաժինների վերաբերյալ քննարկում չի եղել։ 3 բաժինները 86 հոդված են ներառում, որոնց գերագույն խնդիրն է մարդու իրավունքների և հիմնարար ազատությունների երաշխավորվածությունը։ Հոդվածների վերաբերյալ Վենետիկի հանձնաժողովի փորձագետները դրական կարծիք են տվել որոշակի նկատառումներով։ Թուրը մբռնում կա այս հարցում, երբ ներկայացվում է, թե Վենետիկի հանձնաժողովի 4 կամ 6 անդամներ են կարծիք տվել մասնավորապես հայեցակարգի վերաբերյալ, այդ կարծիքը տվել է հանձնաժողովը, որի կազմում 59 երկիր են ներգրավված, 10-ից ավելի միջազգային կազմակերպություն և լիագումար նիստեն մասնակցում են 100-ից ավելի միջազգային փորձագետներ։ Հունիսի սկզբից մինչև 12-ը հանդիպումներ կկազմակերպվեն նկատառումներ ներկայացրած քաղաքական 14 ուժի հետ։ ՀՅԴ-ը և ԱԻՄ ներկայացուցիչների հետ արդեն հանդիպել են, ասում է Գագիկ Հարությունյանը։ ԲՀԿ ներկայացուցիչներն էլ որոշ վերապահումներ են հայտնել, կմասնակցեն միայն այն դեպքում, երբ չեն քննարկվի կառավարման համակարգի հարցին վերաբերող գլուխներ։ Սահմանադրական բարեփոխումների հանրաքվեի անցկացման ժամկետը, սակայն, դեռևս հստակ չէ։ Գագիկ Հարությունյանը չի շտապում կանխատեսումներ անել։ Համենայն դեպս աշնանը հանձնաժողովի աշխատանքները ավարտված կլինեն։ Թե նրանից հետո Հանրապետության նախագահը լրացուցիչ քաղաքական քննարկումներ կկազմակերպի, թե ոչ, հավանություն կտա, թե ոչ, կվերադարձնի լրացուցիչ ինչ-ինչ հարցերի լրամշակման, թե ոչ, այդ բոլորը հնարավոր են ու դրանով պայմանավորված կլինի հետագա։ Գործող իշխանությունների համար զուտ վերարտադրման առումով այսօր ավելի մեծ հնարավորություններ կան, քան փոփոխությունների դեպքում։ Սահմանադրական դատարանի նախագահը այսպես է պատասխանում լրագրողների դիտարկմանը, թե փոփոխությունները կատարվում են իշխանության վերարտադրման համար։ Եթե փոփոխությունները կատարվեն այն տրամաբանությամբ, որը պատկերացնում է մասնագիտական խումբը, կլուծվի երկրին ու ժողովրդին անհրաժեշտ առանցքային մի քանի հարց, վստահ է Գագիկ Հարությունյանը։ Ես ոչ երեկվա երիտասարդն եմ, ոչ էլ նոր փորձառությամբ, ես պատկերացնում եմ այս երկրի զարգացման ամբողջ պատմությունը նաև իմ միջով է անցել։ Ես չէի ցանկանա, որ իմ երեխաները, ձեր երեխաները, թոռները ապրեն մի երկրում, որտեղ նաև տասնամյակներ նրա ճակատագիրը պայմանավորված կլինի առանցին սուբյեկտների սուբյեկտիվ հատկանիշներով։ Սա մեկ։ Երկրորդը, ես չէի ցանկանա, որ իրավունքի գերակայության սկզբունքը ընկալվեր, ճանաչվել, իրացվեր այն մակարդակով, ինչ այսօր, ինչ այսօրվա մեր իրականության մեջ։ Ես չէի ցանկանա, որ սահմանադրականության այն դեֆիցիտը, որ մենք ունենք այսօր, այդ դեֆիցիտը լիներ նաև մեր հաջորդ սերունդների համար։ Սահմանադրական զարգացումներին մեխանիկորեն չի կարելի մոտենալ, դրանք պետք է լինեն չընդհատվող գործընթաց, ասում է Գագիկ Հարությունյանը, հավելելով, որ դժբախտաբար մեզ մոտ ստեղծվել է մի վիճակ, երբ էվոլյուցիոն, դինամիկ սահմանադրական զարգացումները խիստ սահմանափակված են։ Եվ այս պարագայում մենք պարտադրված, ինքներս մեզ պարտադրել ենք սահմանադրական զարգացումները իրականացնել միայն վիրահատական միջամտության ճանապարհով, փոփոխությունների ճանապարհով։ Եվ եթե այդ ճանապարհն էլ մենք արհեստականորեն փակենք, ապա սահմանադրությունը ինքը զարգացման խթանից կդառնա արգելակման միջոցի։ Աննա Գրիգորյան, Վահե Եղիազարյան, Աշոտ Սարգսյան, այսօր։